Հարազատ զարգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, ձեզ եմ Բորիս Մուրազին, այս բան եզրուցում շտաբ զրույց նախաձեռնության հիմնադիր Քրիստինա Նազարյանն է, Բարդաստիկին Նազարյան, շնորհակալ եմ վերաբերն ընդունելու համար։ Երեք ամբողջ օրը լարված իրավիճակ էր, հանրության ուշադրությունը Սյունիքի սահմանին էր, լուրեր գնացին զոհերի, վիրավորների, գերիների մասին եւ բոլորս կարծեք թե մտածում ենք թե ինչպես կհանգուցալուծվի իշխանությունները, որոնք իրավիճակի պատասխանատուն են, լծվել էին հակառուսական քարոզչության սուրբ գործին։ Արդյոք նման իրավիճակում եւ նման խնդիրներ ունեցող երկրի իշխանությունների adekvat պահվածք էր սա։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Նախ իրական adekvat էր, բայց դա վկայում էր մենակ մի բանի մասին, թեկուզ միայն ինձ համար, որպես դիտորդ, որպես քաղաքացի, երբ երկրում նման իրավիճակ է եւ Անդամցան խորհրդի քարտուղարից սկսած եւ վերջացած Հովիկ Աղազարյաններով լծվում են, ասած դες հակառուսական քարոզչությանը, ապա ինձ համար դա նախապատրաստված սցենար էր, այսպես ասած, այն ինչ որ կատարվում էր երեք, եւ ես դա անցալում եմ որպես ինչ որ մտածված, պլանավորված, ծրագրված ակտ եւ որի ընթացքում պետք էր վարկաբեկել Ռուսաստանին, ՀԱՊԿ-ին եւ այլն։ Այսինքն, երբ որ ես ուրիշ ձև չեմ կարող դատել, եթե թշնամին մտել է քո երկիր, եթե տելեգրամյան ալիքները ողողված են ձայնագրություններով, տեսաերիզներով, որոնք ադրբեջանցիները տարածում են եւ մենք տեսնում ենք քանակը, տեսնում ենք զինտեխնիկայի տեսակները, տեսնում ենք, որ դա 1-2, այսպես ասած, խրամատի ու պոստի մասին չի խոսքը գնում, այլ ինչ որ ավելի լայնածավալ ինչ որ միջոցառումներ են, գործողություններ են եւ այդ պարագայում երկրի ղեկավարությունը նախ լռում է, երկրորդը Անդամցան քարտուղարը սկսում է ինչ-որ տարօրինակ բաներ խոսել, հետո սկսում է զանգել Լին Թրեյսիին եւ մենք դրա մասին ծանոթվում ենք հայկական ժամանակապարբերականից եւ Հովիկ Աղազարյան, ընդհանրապես բոլորը, ովքեր խոսեցին, Լուլուն եւ այլը, կամ չէին խոսում, կամ խոսում էին Ռուսաստանը ինչ է պարտավոր անել, կամ ինչ չէ պարտավոր անել։ Այլ ոչ խոսում էին նրա մասին, թե ինչ խնդրի առաջ ենք մենք կանգնած, ինչ գործողություններ են հենց հիմա տեղի ունենում եւ ինչ գործողություններ է ձեռնարկում հայկական բանակը, քանի որ մենք արդեն գիտենք, որ մայիս-դեկտեմբեր ամսվանից բոլոր այդ գործողությունները, որոնք սանձազերծում է Ադրբեջանը, մենք չենք տալիս համարժեք պատասխան։ Մենք տեսնում ենք, որ ամենտեղ իրենք ուղղակի գերեվարում են մեր զինվորներին, ոնց որ եղավ Վարդենիսում մայիս ամսին, երբ որ զենքը ձեռքը, բայց ոչ մի կրակոց չարձակեց հայ զինվորը եւ գերեվարվեցին մեր զինվորները։ Հիմա մենք հասկանում ենք, որ ինչ որ բան գնում է, որովհետեւ Էդուարդ Աղաջանյանն ասում էր 15 զոհ է, հայկական ժամանակը թեկուզ, եթե չեմ սխալվում, արդեն 30-ին էր հաշվել։ 10-ից ավել, բայց հետաքրքիր է ինչ որ հայկական ժամանակը ասում է 10-ից ավել զոհ, Էդուարդ Աղաջանյանը 15 զոհ, հաջորդ օրը պաշտպանության նախարարությունը ասում է 1 զոհ։ Հաջորդ օրը չէ, նորը երեկոյան։ Եվ ազգային ժողովի նիստը իշխող խմբակցությունը սկսում է զոհերի հիշատակին, այսինքն ըստ էության ծաղրում են հանրությանը, ծաղրում են ցույց տալով, որ այո, մենք գիտենք, թե ինչ զոհեր ունենք, եւ նաեւ կադրեր ես, որ տելեգրամյան ալիքներում ադրբեջանական տարածումին տեսա, առնվազն մի քանի զոհերի դեմքեր հստակ երևում էր եւ չէր կարող մեր պաշտպանության նախարարությունը չտիրապետել այդ տեղեկատվությանը։ Մյուս կողմից տպավորություն է, որ 44 օրյա պատերազմի փոքր մոդելն է սա, գնալ ռազմական բախման, զոհերի եւ հանրության աչքը վախեցնել, որովհետեւ շատ արագ հայկական ժամանակը զոհերի թիվը ասեց, Էդուարդ Աղաջանյանը զոհերի թիվը ասեց եւ տպավորությունը որ պետք է սարսափ տարածվի հանրության մեջ։ Սա մեկ եւ երկրորդը
Ասում եմ արձագանքի ձեր ասացին ռուսների մասով ռուսներն իհարկե քննադատելու տեղ կա բայց ես կարծում եմ որ իրենք չեն որ պետք է քննադատեն ի վերջո այս մարդիկ իրենց աթոռը պահելու համար ամենահարմար ձևով ներողություն արտահայտեցին պարկել են ռուսական իշխանության տակ եւ իրենք չեն որ պետք է քննադատեն ռուսներին սա մեկ եւ երկրորդը Արդյոք տարօրինակ չէ որ իրենք խոսում են ռուսների խնդիրներից, երբ որ մենք հիշում ենք ընտրություններից առաջ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում ասաց այո ես ստորագրելու եմ այդ փաստաթուղթը։ Այս բախումները այդ փաստաթուղթը չստորագրելու համար են տեղ ունեցել։ Փաշինյանը ընտրվելու համար ասեց այդ հայտարարությունը եւ ըստ էության հրապարակային խոստաց հավանել հիմա փորձում է դրժել իր խոստումը, parzը իշխանության նորից մնալու համար, ոչ թե հանուն Հայաստանի Հանրապետության, այլ բան որ այո Հայաստանին ձեռնտու որ չստորագրվի այդ փաստաթուղթը։ Հիմա այս ամեն ինչը հանրությունը չի տեսնում որ ում հետ գործ ունի, վերջը մարդիկ տեսեք ստացվում է որ երեկվա այդ մի քանի տասնյակ զոհերը դա զուտ Նիկոլ Փաշինյանի աշխարհաքաղաքական խրախճանքի կամ մուտիլովկայի համար էր արված։ Գիտեք, ես սկսենք Ռուսաստանից միանշանակ համաձայն եմ, որ այո, ինչ որ կա խոսելու թեմաներ եւ եթե մենք ռազմավարական պարտներներ ենք, ապա մենք պետք է խոսենք եւ մեր խնդիրները քննարկենք։ Այլ ոչ սկսենք ինչ որ խնդրի դեպքում սկսենք երկրի ներսում ընդգծում եմ 90% ինչ որ իրենք խոսում են չի թարգմանվում ռուսերեն միգուցե հետո դեսպանությունը միգուցե հետո թարգմանում է ներկայացնում է որ այսպիսի արձագանքներ են եղել եւ այլը վստահ եմ որ դա չի կատարվում նույն վարքյանին Հովիկ Աղազարյանը չի թարգմանվում եւ չի ներկայացվում Ռուսաստանում, այսինքն դա ներքին լսարանի համար է արվում, այլ ոչ Ռուսաստանի, որպեսզի հասկանանք։ Այսինքն այն քննադատությունը, որը իրենք հնչեցնում են, իրենք շատ լավ գիտեն, որ եղանակով կարելի է հնչեցնել, որը հասանելի լինի Ռուսաստանի համար, եւ որ եղանակով կարելի է հնչեցնել, որը հասանելի չլինի, բայց ներքին սպառման, այսպես ասած, համար տրամադրություններ ստեղծելու, իրենց առաջադեմ լինելը, Եվրոպամետ լինելը, բայց ինչ արած սա է մեր գործընկերը տրամաբանության մեջ ժողովրդին ներկայացնելը եւ նաեւ այո հակառուսական ալիք բարձրացնելը։ Այն որ Ռուսաստանը չունի, այսպես ասած, փափուկ ուժ, հա, այն մягкая сила այդ գործիքին չի տերապետում եւ չունի այդ գործիքը իր գործիքակազմում, դա միանշանակ է մենք բոլորս գիտենք։ Ռուսաստանը աշխատում է ամեն երկրում երկրի էլիտաների հետ, այլ ոչ ժողովրդի եւ դրա համար մենք ունենք այն ինչ ունենք։ Եթե խոսքը գնում է Ռուսաստանի հետ հարաբերությունների, բայց ես ինքս միշտ կարծում եմ, որ եթե դու ինչ որտեղ թերացել ես, ապա դիմացինիդ որևիցե հարցում իրավունք չունես քննադատելու կամ մեղադրելու։ Այսպես ասած, օրինակ ՆԱՏՕ անդամ երկրները, եթե ինչ որ խնդիր են ունենում, ապա իրենք դիմում են ՆԱՏՕ-ին եւ ասում են մենք ուզում ենք, որ այս հարցում դուք խառնվեք, կոպիտ ասած, կամ չենք ուզում, որ խառնվեք։ Սպասել, որ ՆԱՏՕ-ն ինքը կասի, վայ մենք հեսա խառնվենք, դա մի քիչ տաղ։ Բայց նա պետք է արդարության համար նկատել, որ օրինակ ՆԱՏՕ-ն էլ իր անդամ ոչ բոլոր երկրների, ոչ բոլոր խնդիրներին է խառնվում։ Օրինակ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ, բայց կոնֆլիկտներ ունի գրեթե բոլոր հարևանների հետ եւ ՆԱՏՕ-ն ամեն անգամ այնպես չի, որ Սիրիայի համար զորք է ուղարկում, Իրաքի համար զորք է ուղարկում, այսինքն չի ուղարկում, որովհետեւ Թուրքիան չի դիմում այդ օգնությունը, չի պահանջում, չի դիմում եւ չի ասում ինձ այս հարցում օգնություն անհրաժեշտ եւ շատ լավ հասկանում է որ ինքը չի կարող ՆԱՏՕ-ին դնել այդ վիճակի մեջ եւ ՆԱՏՕ-ն չի կարող ամեն իր տարածքային կոնֆլիկտների ու խնդիրների դեպքում գալ ինչ որ զորք բերել եւ խառնվել եւ մարդիկ պետք է դա հասկանան երբ որ ուզում են հրաժարվել հապկից եւ որպես այլընտրանք ներկայացնում են ՆԱՏՕ կազմակերպությունը պետք է հասկանան որ ՆԱՏՕ-ի տարածաշրջանի ամենախոշոր երկիրը դա Թուրքիան է եւ եթե դուք ուզում եք ՆԱՏՕ-ին դիմել եւ միանալ ՆԱՏՕ-ին, ապա նշանակում է որ ամենամոտիկ զորքը թուրքական զորքն է, ապա եկեք դռները բացենք թուրքերի։ Տեսեք, մյուս կողմից երեք ես օրվա ընթացքում տարբեր վերլուծաբանների հետ
զրուցում էի դրանից առաջ էլ կար քննարկումներ տարբեր նաև այդ սահմանային միջադեպեր, որ առաջ էին գալիս մեր զորքը հետ էր քաշում հիշում եք մի քանի օր առաջ բոլորը միաբերան պնդում են որ սա Փաշինյան-Ալիև պայմանավորված խաղ է եւ նաև կար տեսակետ որ այս ռազմական գործողությունները պայմանավորված խաղ է Ալիև եւ Փաշինյանի միջև հակառուսական կամ ռուսական էլիտային Ռուսաստանի նախագահին գցելու գործողությունը նոյեմբերի 9-ից հետո եւ հետաքրիր այս ֆոնի երբ որ բոլոր կասկածները իշխանության ուղղությամբ են գնում իշխանության ներկայացուցիչ Քոչարյան Անդոն հանրային հեռուստաընկերության եթերում հայտարարում է որ գուցե Հայաստան դաշինքն է խնդրել Ադրբեջանին կրակել Հայաստանի ուղղությամբ գիտեք մեզ համար սա ծիծաղելի է բայց պարզ է չէ որ իրենք այսպես ասած product մատերիալ են պատրաստում իրենց այդ perfect TV-ների համար, որոնք պետք է այդ ելույթից հետո ժողովրդի ուղեղը սկսեն լցնել, որ Հայաստան դաշինքը Ռոբերտ Քոչարյանը խնդրել են, որպեսզի Ադրբեջանը կրակի Հայաստանի ուղղությամբ։ Ընդ որում Հայաստան դաշինքի ներկայացուցիչները ասացին, որ որևիցե տեսակի գործողություններ ընդդիմադիր, այսպես ասած, տրամաբանության մեջ չեն լինի, քանի դեռ այս վիճակն է երկրում, բայց դա ձեռնտու չի լսել, ձեռնտու է ասել այն ինչ որ կասի Քոչարյան Անդոն։ Հետաքրքիր բան ասեմ, երեք երբ որ լրատվականներում կարդացի մեկ նախադասությունով թե նա ինչ է ասել եւ փորձեցի YouTube-ում գտնել այդ հարցազրույցը, ես գտա այն որ արդեն ուղակի ժամանակս ափսոսեցի որ հաշվեմ, չէ, H1-ի Պետրոս Ղազարյանի տաղավարում ես հաշվեցի մոտակա ամիսներին մոտ 20-ից ավել հարցազրույց, որը տվել է Քոչարյան Անդրանիկ։ Այսինքն տպավորություն է ստեղծվում, որ ազգային ժողովի падգամավոր հանձնաժողովի նախագահը չէ կոչվում նախագահ, այն էլ այդ կարևորության հանձնաժողովի, այն էլ այս երկրում, որը գտնվում է ծանրագույն հենց ռազմական վիճակում, եւ այդ մարդը ունի այդքան ժամանակ, որ կես տարվա, մեկ տարվա մեջ Հանրային Քոչարյանն ու աղք Արմեն Գրիգորյանը հանրային եթերներից չեն իջնում։ Խնդրում հաշվեք թե Արմեն Գրիգորյանը շաբաթը մեկ պարտադիր են։ Անպայման քաշվում, բայց ես ուղղակի ապշացեի, որովհետեւ չէի կարող հասկանալ եւ նկարն նույնն է, այսպես ասած, ու գտնել բավականին դժվար է որն է, ուղղակի ժամանակով էի հասկանում, թե որն է, ժամկետով, օրով։ Եվ այդ քանակի տպավորությունն է, որ Անդրեյ Քոչարյանը միգուցե Պետրոս Ղազարյանի տաղավարի կողքը մի հատ առանձնասենյակ ունի եւ այնտեղ աշխատում ազգային ժողովից հետո եւ հենց հարմար պահ է կամ անհրաժեշտություն կա ուղղակի կողքի դուրն է անցնում որ այդ հարցազրույցները դա բավականին զվարճալի է իհարկե եւ իհարկե ամբողջ հարցազրույցը իր տրամաբանությունով ես հետաքրքիր բան նկատեցի, որ անպագորգոր մեր բանակը պետք է այսպես լինի, այնպես լինի, որպեսզի կարողանա հարձակման դեպքում արձագանքել ես նախ չհասկացա ինչի մասին էր խոսքը, եթե դուք ասում եք խաղաղության դարաշրջանա, մեզ վրա ոչ մեկ չի հարձակվելու, այդ ում եք պատրաստվում, կամ եթե պատրաստվում եք, ապա ով է պատրաստվում, ուրեմն մատնանշեք հասկանանք ումից եք դուք։ Կամ մեկ տարի ինչ էիք անում, որ կամ դուք մեկ տարի ինչ էիք անում, դուք ինչ էիք անում, դուք նվազեցնում էիք ռազմական բյուջեն։ Դուք այն երկիրը, որը խայտարակ պարտություն է կրել ձեր իսկ պատճառով, ձեր իսկ կատարած աշխատանքի շնորհիվ, ավելի շուտ չկատարածի շնորհիվ եւ այն քաոսը, որը դուք ստեղծեցիք բանակում, երկրում եւ ընդհանրապես, եւ դուք հիմա կարողանում եք խոսել նրա մասին, թե ինչի չեն գնում խրամատներ փորում ընդդիմադիրները ու դա ասում է եզակի ամբարոյական տրամաբանությունը ով իր տղային բանակից ազատում է, եթե չեմ սխալվում նույնիսկ 2 անգամ է տարեկետում ինչ որ վերցնում եւ այդ մարդը ասում է ինչի չեք գնում խրամատ փորում, ես ուզում եմ հարցնեմ ինչի իր տղան չի գնում խրամատ։ Բայց կհամաձայն եք որ սա եզակի ամբարոյական մոտեցում է, որտեղ ընդդիմադիրները խրամատ փորելու համար չեն քաղաքական process-ներին մասնակցում։ Վերջո, այսինչ գեղչկական մոտեցում է, բա ասենք բանի քրդական ինչ-որ ցեղի պետություն է, ինչ է, որ ընդդիմությունը գնա խրամատ, բա բանակը ինչի համար է, բա այդ տեխնիկան, որ գնվում է
ինչի համար է, բայց միլիոնավոր դոլարներ օրինակ ստանում են ինչի համար է։ Որպես եզակի անբարոյական մենք տվյալ պարոնի անբարոյականության մասին տեղեկություններ ունենք դեռ շատ վաղուց նախկինն է, չէ՞։ Եվ մենք գիտենք իր վարկագիծը Գյումրիում, գիտենք ինչեր են ժամանակ կատարվում, ոնց ինքը ազատվեց իր պաշտոնից, ինչ էր կատարվում, հետագայում ինչ էր կատարվում, բոլոր իր ամբողջ կենսագրությունը, այսպես էլ հետնագիծը, մենք բոլորս առնվազն մարդիկ, որոնք իմ տարիքին մոտ են, շատ լավ գիտեն այդ մարդը իրենց ինչ է ներկայացնում եւ այսօր ինքը շարքային սպասարկող է մարդը Վազգեն Սարգսյանի արյամբ թաթախված թղթով ուզում էր համակարգող նախարար դառնալ որի համար ստացավ շատ հստակ պատասխան նախագահ Քոչարյանից այսօր ժամանակ չի ներում Քոչարյանին հիմա լավ չի հա ժամանակ թշնամաբար է տրամադրված երկրորդ նախագահին դե գիտեք ինչ ես գերադասում եմ որ ինքը թշնամաբար տրամադրված է նախագահին քանց բարեկամաբար որովհետև նման կերպարի թշնամաբար վերաբերմունքը խոսում դրական հատկանիշներ նախագահի այո դրական հատկանիշների մասին մի բան էլ ավելացնեմ երբ որ Անդրանիկ Քոչարյանը դիմում անդիմությանը եւ հոխորտում է ինչու չեն գնում խրամատներ փորում եւ դրան զուգահեռ երեք պատմում էր թե ոնց պիտի բանակը վերակառուցվի եւ պետք է լինեն ինչ որ հատուկ ոչ թե վաշտ այլ ավելի մեծ այսպես ասած կառուցվածք որը պետք է հատուկ խրամատներ փորի եւ պետք է բանակում ներգրաված լինի ամենաբարձր ինտելեկտուալ այսպես ասած զանգված մարդիկ ավելի բարձր ինտելեկտուալ մակարդակի ես ուզում եմ հարցնեմ որ բանակում դա պետք է լինի այն բանակում որին դուք նվաստացրեցիք որի բոլոր պրոֆեսիոնալ կադրերին դուք աշխատանքից ազատեցիք եւ բերեցիք ապաշնորհներին կամ որ ինտելեկտուալն է պատրաստ գնալ դավաճանների եւ հողատուների հրամանատարության տակ բանակով աշխատել դրան էլ ասել որ ինտելեկտուալն է պատրաստ այսօր գնալ այն բանակը որին միտումնավոր պլանավորված ծրագրված տանում է պարտության երկրի քաղաքական իշխանությունը ես չեմ կարծում որ իրեն հարգող որևիցե ինտելեկտուալ կուզենա թաթախվի այդ գործընթացի մեջ դուրս գա գատուն եւ ինչպես նայի իր երեխաների աչքերին որ ինքն էլ է դրա մասնակից է եղել ես գիտեմ շատ սպաներ որոնք արժանապատիվ հայ սպա են եւ ես տեսնում եմ իրենց վիճակը իրենց ամոթը իրենց անկարողունակությունը ինչ որ բան փոխելու չնայած ես վստահ եմ որ իրանք այդ հնարավորությունները ունեն եւ անպայման կերարեն բայց բանը դա չէ այն ամոթը որը մենք ապրում ենք ազգով այդ թվում մեր բանակը Անդրանիկ Քոչարյանի քաղաքական թիմի շնորհքն է ձեռքբերումն է ավանդն է կասեմ միակ ձեռքբերումն է միակ ձեռքը հիմա բայց ելնելով այս տրամաբանությունից որ իշխանությունները այս կարծեք թե պլանավորված, sense պատրաստ էին որ գործողություններ կսկսեն, իրենք այժմ ամբիորից կխոսեն հակառուսական հայտարարություններ կանեն, սրանից մենք ամենակարևորի մասին չխոսենք, սրանից ընդամենը 1 օր առաջ ազատվեց պաշտպանության նախարար, տեղը նշանակվեց Սուրեն Պապիկյան, այսինքն ակնհայտ այսպես երևում է, որ սա պլանավորված գործողություն է եւ այո մենք կարող ենք ենթադրել ինչու՞ չէ որ նաեւ հենց Նիկոլ Փաշինյանն է խնդրել Ալիևին հարցակվել Հայաստանի սահմանների վրայվ սպանել հայ զինվորներին որպեսզի ինքը իր քաղաքական օրակարգը հնարավորություն ունենա սպասարկելու գիտեք ես քաղաքական վերլուծաբան չեմ ես ուղղակի քաղաքացի եմ եւ այն ինչ որ ես լսել եմ Նիկոլ Փաշինյանից ես գիտեմ որ Նիկոլ Փաշինյանի համար չկա ոչ մի սրբություն եւ չկա ոչ մի սկզբունք Եվ ինքը այդ սկզբունքները կարող է խախտել այսպես թեթև հանգիստ, որովհետև այդ սկզբունքները ի սկզբանե չկան։ Սկզբունքները, որոնք ինքը, այսինքն այդ սկզբունքների նման տեքստերը, որը ինքը արտահայտում է, դա ուղղակի պահի տակ են թելադրված ինչ-որ հայտարարություններ են, որոնք արվում են եւ հետո կարելի է դրանցից հանգիստ հետ կանել։ Իհարկե ներողություն եմ խնդրում, բայց Փաշինյանը սկզբունք ունի մեկ Ինքը սկզբունքային անսկզբունք մարդ է։ Այո։ Դա սկզբունքային է։ Այո, միանշանակ։ Եվ դա հենց իր լրագրողական կարիերայի ընթացքում մենք դա տեսել եւ տեսնում ենք որպես ցավոք սրտի երկրի ղեկավար։ Եվ երբ որ ինքը ասում էր այո, դա պետք է ստորագրվի,
ասում էր որպեսզի արտաքին ուժերը ինչ որտեղ իրեն ոնց ասեն ժողովրդական բառը կա չէ ասում են պահեն իրեն պահեն որպեսզի ինքը վերընտրվի քանի որ ինքը ասեց եթե մենք չվերընտրվենք մեզ գնդակահարելու էին հա իր վերջի խոսքերը ընտրությունների մասին ինքը շատ լավ էլ գիտի ինքը այն ժամանակ իհարկե դա հանդիմադիրների մեջ մեղավորություն փորձեց փնտրել բայց հիմա էլ լավ գիտի որ ինքը իշխանությունը կորցնի իր տերերը իրեն ամենայն հավանականությամբ գնդակահարելու են պլանը չի փոխվում ես առաջինը կլինեմ ով որ կպաշտպանեմ Նիկոլ Փաշինյանի նման հանգուցալուծումից այսպես ասած որովհետև ես կարծում եմ որ հանցագործները պետք է դատվեն պետք է ձերբակալվեն եւ դատվեն եւ պետք է դատվեն հրապարակավ ամբողջ ժողովրդի աչքի առաջ պետք է ցուցմունք տան բաց դատալսումներում այսպես ասած հայկական Նյուրնբերգը պետք է կայանա ես պատրաստ եմ ինքս աշխատեմ ոնց են ասում ախրաննիկ որպեսզի Նիկոլին ոչ մեկ ձեռք չտա ես վստահ եմ որ այդ դատը ես տեսնելու եմ եւ շատ մոտ ապագայում ինչ վերաբերում պետք է խնդրենք նաև իր քաղաքական տերերին չսպանել իրեն ինքը դեռ պետք է ասում պատրաստ եմ ախրաննիկ լինեմ գիտեք խնդիրը որն է այդ անսկզբունքայինությունը երբ որ ինքը ասում այո պետք է ստորագրեմ հետո ինքը չի ստորագրում գալիս է այն օրը որ ինքը պետք է ստորագրի դրանից 1 օր առաջ ինքը տեսնում է հանրահավաք եւ այն սլիվ այսպես ասած որը իրենք բաց թողեցին Արսեն Խարաճյանի զլմ-ի միջոցով եւ մենք բոլորս ծանոթացանք թե ինչ փաստաթուղթ է մոտավորապես պատրաստվում Նիկոլ Փաշինյան ստորագրել եւ ինքը ինձ թվում է հրաժարվեց դա անել այն ալիքի պատճառով որը բարձրացավ եւ դա լուրջ ալիք էր եւ եթե ինքը գնար այդ քայլին ինքը իրան այլևս երաշխավորություն իր այսպես ասած համար իր իշխանության համար իշխանությունը պահելու համար ինձ թվում է ինքը այլևս չունի ես չգիտեմ որքանով է ճիշտ համացանցում միտեղ կարդացի որ Գորիս Կապան ճանապարհը դեռ դեկտեմբերին նախորդ պաշտպանության նախարարն է ստորագրել ինչ որ մեմորանդում, ինչ որ համաձայնագիր, որի համաձայն նրանք սպասեցին, որ այդ ճանապարհը Վաղարշակ Հարությունյանը այո, Վաղարշակ Հարությունյանը վատ թե լավ ինչևից է ինչ որ ալտերնատիվ ճանապարհ կառուցվի տաթևով եւ նոր իրենք վերցնեն, բերեն, դնեն իրենց անցակետերը ու երբ որ իրենք գրում են անցակետ տես նուրբ բառն ընտրել, բայց դա զուտ մաքսային անցակետ չի։ Դա պետական սահմանի անցակետ է վերջի արդյունքում եւ ես ինձ թվում է որ այս հարցերն էլ էին որոնք վերաբերվում էին երեկվա իրադարձություններին դրանք էլ էին այդ պայմանավորվածության չափը որը պետք է ըստ այդ փաստաթղթի որը Նիկոլը պետք է ստորագրեր բայց չստորագրեց դրա մեջ էր կարգավորվում եւ քանի որ այնտեղ չէր կարգավորվում ինքը մի անգամ ասեց պատերազմից հետո բա ինչ անեինք կանգնացնեինք որ մեզ ասեին դավաճան հիմա նույն տրամաբանությունն դուք շատ ճիշտ եք ոնց որ 44 օրյա պատերազմի փոքր մոդելներ եւ ինքը հիմա բա ինչ անենք դու մեզ ասեն դավաճան ավելի թող իրանք քայլելով իրանք տանկերով գան պատերազմեն դե հիմա զոհերը կլինի բա ինչ է ուզում եք հողի համար մի հոգի չմահանա դրա համար են այդ մի հոգին իրենք անդադ շահարկում ընդ որում Էդուարդ Ահաջանյանը ասում է 15 Գիրքերթը ասում է 10-ից ավել համացանցում գրում են 30 եւ ավել եւ ՊՆ-ն որը որ 3 երեկոյան Եվ ըստ էության 30 եւ ավել ամենաճշմարիտ թիվն է որտեղ 24 հոգի ասում են անհետ կորած է կապը կորցրած է այո բայց պետք է նշել որ իր 24 զինվորի մասին տեղեկություն չունեցող պաշտպանության նախարարությունը գիտի բոլոր ադրբեջանական զոհերին անուններով բնակավայրերով զոհ կա չնայած Ադրբեջանը հրապարակեց ինֆորմացիա 7 զոհի մասին ես այստեղ գալուց էի կարդում անուններով ազգանուններով 7 զոհի մասին է խոսքը եւ իսկ իրենք ասում են 70 չգիտեմ ինչից են այդ 70-ը վերցրել ոնց են հաջողել
հաշվել այդ 70-ին եւ դրան զուգահեռ կորցնել կապը 24 հոգու հետ։ Դա անբացատրելի է եւ ցանկացած մարդ, որը որ դա լսում է եւ ունի թեթևակի զարգացած բանականություն, պիտի այդ հարցը տա։ Ոնց դուք չգիտեք ուր են մեր 24 զինվորները, բայց գիտեք քանի զոհ ունի Ադրբեջանը։ Այդ հարցերը պետք է հնչեն ու մարդիկ պետք է այդ հարցերը տան։ Իսկ տոտալ գլոբալ առումով այն ինչ կատարվում է, այդ տարբեր ինֆորմացիաները, մեկը 15, մեկը 1, մեկը 10-ից ավել, մեկը 30 եւ այլը, դա խոսում է եւ դա մեկ քաղաքական ուժի ներսում է իրեւ կատարվում, այսինքն դա չի ինչ որ ընդդիմադիրները այսպես են ասում իրենք են, դա մեկ քաղաքական ուժի մեջ է կատարվում։ Խոսում եմ միայն կնեք այդ բառը պետք է ասեմ տոտալ բարդակի մասին, որ երբ որ ԱԾ-ն երեկոյան կոչ է անում, որ դուք մի հրապարակեք, չգիտեմ ինչ, նույն ԱԾ-ն խորհուրդ եմ տալի պատգամավորներին եւ Նիկոլ Փաշինյանի թիմին խորհուրդ տալ բնից առաջ չընկնել եւ ոչինչ չհրապարակել, սпасել, երբ որ կլինի պաշտոնական, այսինքն ես ինքս լինելով ընդդիմադիր, կարդալով տելեգրամյան ալիքներում այդ ամեն ինչը չեմ գրում դրա մասին, բայց Էդուարդ Աղաջանյանը ՊՆ-ն ասում է 1 զոհ ունենք, ասենք ասում է 15։ Դա ոնց բացատրենք, ես չգիտեմ, ինչի ազդեցության տակ է նա դա արել, ինչ առաջադրանք է կամ կատարել, ես չգիտեմ։ Բարեբախտաբար բախումները ավարտվեցին, երբ որ Նիկոլ Փաշինյանը, ինչպես հասկացանք, զանգահարեց Ռուսաստանի նախագահին եւ Պապիկյանը զանգահարեց Շոյգուին եւ այդ զանգերից հետո կարծես թե ինչ որ տարբեր երևի խոսակցություններ եղան եւ այդ կանգնացվեց։ Ինձ թվում է դա նաեւ ձեռնտու էր Ադրբեջանին, որովհետեւ իրենց շատ ուժեղ դուր չի գալի ռուս խաղապահների ներկայությունը Արցախում եւ իրենք պատրաստ են ցանկացած տեսակի գործողության, որպեսզի վարկաբեկեն խաղապահական միսիան ընդհանրապես, իսկ Հայաստանն էլ դե Նիկոլ Փաշինյանը անում է այն, ինչը թույլ կտա պահպանել իր աթոռը եւս մեկ ամիս։ Այո։ Շնորհակալ եմ, Տիկին Նարդա։ Ես շնորհակալ։ Ես շնորհակալ եմ, որ դրուցում եք Քրիստինա Նազարյանից։ Տեսություն կհանդիպենք։